հետևորդներ, մենք գտնվում ենք Գորիսում, էս քանի օր է, ու մի հատ փոքր պատմություն պատմեմ։ Ուրեմն իմ համար քայլում եմ, գնում եմ տուն, ու մեկ է տեսնում եմ, որ մի հատ կատուն է Գորիսի տան դռնից այն կողմը։ Ուզում եմ քշեմ տանեմ, չի գնում։ Հետո մի հատ շուն կա, անունը Սևուկ է, մենք իրան Սևուկ ենք ասում։ Այդ Սևուկը գալիս է, այդ Սևուկը գալիս է ու այդ կատվին քշում տանում է։ Այդ կատուն էլ պաշտպանվելու համար ծառից բարձրացել է ու եկել է մեր բալկոն, նայեք։ Նայեք, էլի, էս ինչ է։ Էս մի կես ժամ է ստեղ է։ Թույն է։ Չգիտեմ, իրոք չգիտեմ։